Իմ երիտասարդական կյանքը, ճիշտն ասած, ես աշխատանքից էի դուրս գալիս, թատրոնից։ Դուրս եկա որպես մեծ, հասուն եւ այլն, բայց ինչ որ երիտասարդացա երկու քայլ այն կողմ, որովհետեւ շատ ուժեղ փարթի էր հրապարակում, բայց դեռ չգիտեմ ինչ։ Բայց կարող եմ ասել, որ մեր թատրոնում այսօր Մորգանի խնամի ներկայացումն էր, իսկ մեր թատրոնը դա, գիտեք, Պարոնյան։ Երիտասարդների խորհուրդ կտամ, որ չափազանց սենց չլինեն ոնց հիմա են, որովհետև հաստատ մենք ավելի լավն էինք։ Ուզում եմ ասեմ, մի ոչ շուտ մի մեծացեք, երեխեք։ Ես 32 տարեկան հասակում նոր ուզում եմ անել երիտասարդ բաներ։ 3 տարի հետո կպատասխանեմ։ Ալո, ալո։ Լավը, շնորհակալություն, դուք ինչպիսին եք։ Շատ, շատ լավն է։ Ինչ հետաքրքիր, գժական ինչ-որ բան եք արել ձեր երիտասարդ տարիներին, որ հետո կհիշեք։ Օ, ցանկացած օր իմ համար գժական է անցնում։ Նու այն տիպի գժական, որ հետո միշտ կհիշեմ, բայց որևէ մի օր եթերային չի, որ ես հիմա ասեմ։ Ինչ կմաղթեք երիտասարդներին։ Ապրեք, պրոստը ապրեք, ժողովուրդ, ուրախացեք։ Մի անգամ եք երիտասարդ, մաքսիմալ սենց սպունգի նման քամեք այդ, ոնց է քամում սպունգը, այտենց քամեք, դավայ, ուրախ եղեք։ Երիտասարդներին խորհուրդ կտամ լավ սովորեն հիմնականը եւ իրանց կանաչ ճանապարհ ընկնի։ Դուք սիրել եք ձեր երիտասարդությունը, կարոտում եք։ Որ երիտասարդությունը հետ գա, շատ ուրախ կլինենք։ Երբեմն դաժե ափսոսում ենք, որ անցել է երիտասարդությունը, շատ ենք ափսոսում երբեմն։